Ամբողջույն։ Այսօր ուզում եմ խոսել մեր շատ սիրելի ընկերակիցների գրքերի մասին, բայց խոսելու եմ ժամանակակից գրքերի մասին, որոնք սցենար են հանդիսանում լավագույն ֆիլմերի ստեղծման համար և դառնում best seller-ներ։ Խոսելու ենք անցնող փետրվար ամսվա լավագույն գրքերի մասին, որոնց ցանկը գլխավորում է Ալեն Թյուրինգ Էնիգմա գիրքը, հեղինակ Անդրյու Հոչինս։ Ռուսական տարբերակով այս գիրքը լույս է տեսել բոլորովին վերջերս Իմիտացիոն խաղ ֆիլմի պրեմիերայից հետո։ Իմիտացիոն խաղ ֆիլմը նկարահանվել է Անդրյու Հոչինսի օրիգինալ անգլիական տարբերակով գրքի հիման վրա, որը լույս է տեսել 1983 թվականին։ Անդրյու Հոչինսը, լինելով մաթեմատիկոս, Օքսվորդի համալսարանի պրոֆեսոր, սկսում է նյութեր հավաքել մեկ այլ մաթեմատիկոսի, Ալեն Թյուրինգի մասին, ով հանդիսանում է Էնիգմա հայտնի գերմանացիների կողմից օգտագործված կոդավորված ապարատի ապակոդավորող մեքենան ստեղծողը։ Թյուրինգի հետ տեղի ունեցած ողբերգությունը կարելի է համարել Անգլիայի համար ամոթալի պատմություն, մարդ, ում պատկանում են նացիզմի դեմ հաղթանակի արժանիքի մեծ մասը, դատապարտվել է հոմոսեքսուալության համար, բանտարկվել և ենթարկվել է հորմոնալ փոփոխության, չդիմանալով այս ամենին գիտնականը դիմում է ինքնասպանության։ Այս ամոթալի պատմությունը երկար տարիներ լրացված է եղել, մինչև այն ժամանակ, երբ Անդրյու Հոչինսը այն հանում է ջրի երես 1983 թվականին։ Գիրքը անմիջապես դառնում է best seller, տիպելով Անգլիայի սղճալ իր արարքի համար։ Եվ հենց այս գրքի հիման վրա էլ նկարահանվում է Մորթեն Թիլդումի Իմիտացիոն խաղ ֆիլմը մի քիչ այլ վերջաբանով։ Ալեքս Լոուտերը, որ խաղացել է երիտասարդ Թյուրինգին, և Բենեդիկտ Քամբերբեջը, երկուսն էլ ֆիլմի նկարահանման ժամանակ կրում էին ատամների պրոտեզներ, որ հանդիսանում էին Ալանի Դնովի ատամների իսկական նմանակները։ Էնիգման ապակոդավորող մեքենան, որ ցույց հետևում ֆիլմում, պատրաստվել է Ալեն Թյուրինգի պատրաստած օրիգինալ մեքենայի նմուշից, իսկ հենց օրիգինալ մեքենան ներկայումս գտնվում է Բլեչի պարկի թանգարանում։ Ֆիլմում Ալեն Թյուրինգը հաճախակի վազում է, իրականում նա ավելի շատ ու պրոֆեսիոնալ է զբաղվել վազքով, ցույց տալով համաշխարհային մակարդակի արդյունքներ։ Ֆիլմի պաշտոնական կայքում The Imitation Game .com այցելուները ունեն հնարավորություն լուծելու հենց Ալեն Թյուրինգի կողմից ստեղծված խաչվառները և բացելու հատուկ բովանդակության մեջ։ Թյուրինգի զարմուհին համաձայնել է, որ Բենեդիկտը շատ լավ է համապատասխանում Ալանի դերին, բայց համաձայն չի եղել Կիրա Նայտլիի ընտրության հետ, ասելով, որ Ջոան Քլարկը իրականում շատ ավելի հասարակ կին է եղել։ Իսկ ինչ վերաբերում է հենց Ալան Թյուրինգին, ապա մահից հետո շատ ավելի մեծ պատվի է արժանացել։ Հաշվողական տեխնիկայի ասոցիացիայի ամենամյա մրցանակներից մեկը կոչվում է Թյուրինգի մրցանակ։ Ալեն Թյուրինգի պատվին է անվանված Թյուրինգ 73-րդ աստերոիդը։ 2011 թվականին Մանչեսթրում կանգնեցվեց Ալեն Թյուրինգի արձանը, և 2002 թվականին Ալեն Թյուրինգը ճանաչվեց պատմության 100 մեծագույն բրիտանացիներից մեկը։ Երկրորդ գիրքը, որի մասին ուզում եմ խոսել, նվիրված է սովետական ռոք երաժիշտ Վիկտոր Ցոյին։ Վիկտոր Ցոյ, ուշագրավ մարդկանց կյանքը հեղինակ Վիտալի Կալկին։ Ինչպես երևում է անունից, գիրքը նվիրված է Վիկտոր Ցոյի կյանքին և ստեղծագործությանը։ Ի տարբերություն ուշագրավ մարդկանց կյանքը ներկայացնող գրքերի շարքի, ապա այս գիրքը ներկայացնող հեղինակը ամբողջովին տարված է իր հերոսով և ի սրտե սիրում է նրան։ Վիկտոր Ցոյի իրական գիտակները իհարկե ոչ մի նոր բան չեն գտնի այս գրքի մեջ, բայց ահա նրանք, ովքեր Վիկտոր Ցոյի կյանքի տարիներին չեն եղել, բայց ներկայումս հանդիսանում են նրա ֆանատները, ապա շատ գոհ կմնան այս գրքից։ Իսկ ես նշեմ, որ Վիկտոր Ցոյը եղել է սովետական հայտնի ռոք երաժիշտ, երգերի հեղինակ, ինչպես նաև նկարիչ, կինո հայտնի խմբի կազմավորողը և երգիչը, ինչպես նաև նկարահանվել է մի շարք ֆիլմերում, մահացել է 28 տարեկան հասակում ավտովթարից։ Մոսկվա քաղաքում կա այսպես կոչված Վիկտոր Ցոյի պատ, որը նվիրված է Վիկտոր Ցոյին։ Պատը առաջացել 1990 թվականին, երբ Վիկտոր Ցոյի մահվան լուրերի տարածումից հետո ինչ-որ մեկը պատի վրա նրա ամբողջ երկայնքով գրում է Վիկտոր Ցոյը մահացել է, իսկ մեկ ուրիշը ավելացնում է Ցոյը կենդանի է, և այսպես նրա ֆանատների կողմից սկսում են հերթով հայտնվել մակագրություններ նվիրված իրենց սիրած երգիչին, և այսպես առաջանում է պատ նվիրված Վիկտոր Ցոյի հիշատակին։